Կարծես սարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական թիմի անդամ, հայտնի փաստաբան Հայկ Ալումյանին։ Բարձր պարոն Ալումյան, շնորհակալ ենք հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Ալումյան, նախ առնդրանք վերաքննիչ քրեական դատարանի որոշմանը, որով որ պարոն Քոչարյանը 2 միլիարդ դրամի դիմաց, գրավի դիմաց ազատ արձակվեց։ Նախ այդ աննախադեպ գրավի վերաբերյալ ձեր տեսակետը եւ նաեւ արդեն իսկ դատախազությունը հայտարարություն է տարձել, որ որոշումը բողոքարկվելու է։ Գումարը իրոք աննախադեպ է մեր երկրի համար։ Դեռ երբևիցե իմ իմանալով, դեռ երբևիցե այդ չափի գրավ սահմանված չի եղել որևէ անձի նկատմամբ որևէ դատարանի կողմից։ Ամենամեծ գրավի չափը, որ մինչև այդ ես լսել էի, դա եղել է 1 միլիարդ դրամ, որը, եթե չեմ սխալվում, հետագայում փոփոխվել, նվազել է։ Ինչ վերաբերում է, որ դատախազությունը որոշել է բողոքարկել դատարանի որոշումը, դա կանխատեսելի էր։ Բայց անձամբ իմ կարծիքն է, և դեռ մենք պիտի քննարկենք պարոն Քոչարյանի հետ, անձամբ իմ կարծիքն է, որ մենք նույնպես պիտի բողոքարկենք, որովհետև այնպես չի, որ այդ որոշումը մեզ համար թվում է այնպես մի անթերի որոշում, որովհետև տեսեք, մենք 3 տարբեր պահանջներ էինք ներկայացրել, և առաջին պահանջը նա էր, որ առհասարակ առանց որևէ խափանման միջոցի պարոն Քոչարյանը պիտի ազատ արձակվի, և ասեմ, որ ընդհանրապես որևէ խափանման միջոց կիրառելու հիմքեր պարոն Քոչարյանի նկատմամբ չկան։ Որ դեպքում է առհասարակ խափանման միջոց կալանքը կամ որևէ այլ խափանման միջոց, անպայման էլ չի կալանք, որևէ այլ խափանման միջոց կիրառվում, եթե գործում եղած նյութերը բավարար հիմք են տալիս ենթադրելու, որ անձը առանց այդ խափանման միջոցը կիրառված չլինելու դեպքում, որևէ խափանման միջոց կիրառված չլինելու դեպքում, անձը կարող է թաքնվել քննությունից, խոչընդոտել քննությանը կամ հանցանք գործել։ Տվյալ դեպքում առաջինացյալի դատարանը չի էլ քննարկել այն հարցը, որ մնալով ազատության մեջ և առանց խափանման միջոցի կամ որևիցե խափանման միջոցով պարոն Քոչարյանը կարող է հանցանք գործել, այդ հարցը չի էլ քննարկվել, այդպեսի հարց չի էլ դրվել։ Հետո առաջինացյալի դատարանը ֆիքսել է, որ հիմքեր չկան ենթադրելու, որ մնալով ազատության մեջ պարոն Քոչարյանը կարող է թաքնվել քննությունից։ Քննարկվել է ընդամենը 1 հիմք։ Հնարավոր է արդյոք, որ պարոն Քոչարյանը խոչընդոտի քննությանը։ Առաջիացյալի դատարանը գտել է, որ այո, այդպիսի հավանականություն կա, և առաջինացյալի դատարանը գտել է, որ որևէ խափանման միջոց, բացի կալանքից, որևէ այլ տեսակի խափանման միջոց չի կարող այդ հավանականությունը զսպել։ Մենք առաջին հերթին հենց համաձայն չենք այն դրույթի հետ, որ պարոն Քոչարյանը մնալով ազատության մեջ կարող է խոչընդոտել քննությանը, ընդհանրապես այդպիսի հավանականություն գոյություն չունի։ Եթե այդպիսի հավանականություն գոյություն չունի, ոչ թե նրա նկատմամբ պիտի գրավ կիրառվի կամ անձնական իրաշխավորություն, ինքը պիտի ընդհանրապես առանց որևէ խափանման միջոցի ազատ արձակվի։ Հիմա վերաքննիչ դատարանը ինչ է գտել։ Վերաքննիչ դատարանը գտել է, որ այնուամենայնիվ հավանականություն կա, որ պարոն Քոչարյանը մնալով ազատության մեջ կարող է խոչընդոտել քննությանը։ Այստեղ է մեր ու անձամբ իմ, և կարծում եմ նաև մենք քննարկելուց հետո կարծում եմ կգանք նաև ընդհանուր կարծիքի, չկա ընդհանրապես հավանականություն, որ պարոն Քոչարյանը մնալով ազատության մեջ կարող խոչընդոտել քննությանը, իսկ վերաքննիչ դատարանը գտել է, որ այդ հավանականությունը կա, և դրա համար այդպիսի աննախադեպ գրավի գումարը կիրառել, որպեսզի այդ գումարը զսպի այդ հավանականությունը։ Այսինքն, եթե հանկարծ այդպիսի հանգամանք պարզվի, այդ գումարը պետք է անցնի պետության եկամուտ։ Այստեղ անհամաձայնության առաջին այսպես կետն է, որտեղ որ
անհամաձայն եմ ես վերակնիչ դատարանի որոշմանը։ Չկա նման հավանականություն, որ պարոն Քոչարյանը կարող խոչընդոտել քննությանը։ Եվ այդ հավանականությունը մենք արդեն այդ հավանականությունը արդեն ինքը իրենով հերքվել է, որովհետև 2018 թվականի հուլիսի 27-ից հետո, երբ պարոն Քոչարյանը կալանավորվեց, եւ մինչեւ այս պահը պարոն Քոչարյանը 5 ամիս եւ 1 օր ընդհանուր առմամբ գտնվել էր ազատության մեջ։ Գիտեք, երկու անգամ ազատ արձակված է եղել դատարանների որոշումներով։ Ընդ որում առաջին անգամ, երբ ազատ արձակվեց, առանց որևէ խափանման միջոցի ազատ արձակվեց եւ բացարձակապես որևիցե մեկը չկարողացավ մատնանշի մի փաստ, կես փաստ, որ պարոն Քոչարյանը այդ ընթացքը օգտագործեց գործի քննությանը խոչընդոտելու համար։ Հետևաբար, պարոն Քոչարյանի նկատմամբ ոչ թե պետք է գրավ կիրառվեր, ոչ թե պետք է կիրառվեր անգամ երաշխավորությունը, ինքը ընդհանրապես առանց որևէ խափանման միջոցի պետք է ազատ արձակվեր։ Սա ուրեմն առաջինը։ Երկրորդը, եթե արդեն վերակնիչ դատարանը համարել էր, որ պարոն Քոչարյանի նկատմամբ ինչ-որ մի խափանման միջոց պիտի կիրառվի, որտեղ ըստ վերակնիչ դատարանի պահպանվում է հավանականությունը, որ մնալով ազատության մեջ իբրև թե կարող է խոչընդոտել, այդ դեպքում ինչու գրավ, ինչու ոչ անձնական երաշխավորություն։ 4 հոգի, 4-ն էլ նախկին վարչապետներ։ Ինչու ոչ անձնական երաշխավորություն։ Մենք դեռ որոշման պատճառաբանական մասից տեղյակ չենք, միայն եզրափակիչ մասն է տրամադրվել, կիրառել գրավ եւ այլն։ Բայց կցանոթանանք, կփորձենք հասկանալ, ինչու է վերակնիչ դատարանը գտել, որ անձնական երաշխավորությունը այդ ենթադրյալ, այդ կարծեցյալ, այդ խոչընդոտելու հավանականությունը չի կարող զսպել։ Եվ երրորդը, նույնիսկ այս ամեն ինչ չէ, եթե վերակնիչ դատարանը կարողացած լինի համոզիչ կերպով հիմնավորել, նաև մնում է բաց այն հարցը, թե իսկ ինչու է չափի ահռելի, այդ ահռելի չափի գրավ։ Այս երեք անհամաձայնությունը հիմա արդեն կա, եւ ես կարծում եմ, որ ես պնդելու եմ այդ իմ կարծիքը, երբ որ մենք քննարկելու լինենք հետագա անելիքները, կարծում եմ, որ այդ որոշումը պիտի բողոքարկվի, անպայման պիտի բողոքարկվի։ Պարոն Նալումյան, այդուք իրավացի օրեն նշեցիք, որ այո, ինչ օրինակ ոչ անձնական երաշխավորություններ, այն էլ նախկին վարչապետների, հեղինակավոր անձանց ամեն դեպքում այլ գրավ, եւ առհասարակ այս ամենը հաշվի առնելով, որ քաղաքական իշխանությունները որքանով են շահագրգռված, որ պարոն Քոչարյանը շարունակի մնալ անազատության մեջ, ձեզ համար սպասելի էր վերակնիչ քրեական դատարանի որոշումը, հաշվի առնելով նաև այն փաստը, որ ամեն անգամ, որ դատավորը, որ համարձակվում է չակերտավոր ազատ արձակել պարոն Քոչարյանին, խափանման միջոցը փոխել, հայտնվում է Facebook-յան, սոցիալական տիրույթում, այսպես թիրախավորվում է ոչ միայն դատավորի անձը, այլ նաև նրա ընտանիքը, ինչին մենք ականատես եղանք նաև դատավոր Նիկողոսյանի դեպքում։ Տեսեք, ուրեմն, եթե իշխանությունների, քաղաքական իշխանությունների, այսինքն գործադիր եւ օրենսդիր ճյուղերի լավ որպեսի մնամ թույլատրելի բառապաշարի մեջ, ընդամենը այսքան ասեմ, այդ բիրտ եւ ապուրինի ճնշումները եթե չլինեին, եթե որևիցե պրոֆեսիոնալ դատավոր այս գործը քններ, այս հենց այնպես ինչպես որ քննվեց, ես ավելի քան համոզված եմ, որ ինքը ընդհանրապես առանց որևէ խափանման միջոցի պարոն Քոչարյանին ազատ կարձակեր, առանց որևէ խափանման միջոցի։ Ուրեմն այն, որ այնուամենայնիվ ընտրվեց խափանման միջոց, այն, որ այնուամենայնիվ խափանման միջոց ընտրվելու պայմաններում ընտրվեց գրավ, ու այդ աստիճանի հսկայական գումարի գրավ, դա հենց պայմանավորված է այդ քաղաքական իշխանությունների այդ աննախադեպ բիրտ ճնշումներով, այսինքն գրավ կիրառելը ու այդ չափի գրավ կիրառելը տվյալ դեպքում նշանակում է, որ էլի օրենքը ծռվեց ի վնաս մեզ, էլի դատավորը տուրք տվեց իշխանությունների ճնշումներին, էլի դատավորը իր որոշումը կայացնելիս
հասկացավ ինչ տեղի է, ինչ է տեղի ունենալու իր հետ, եթե ինքը օրինակ ընդհանրապես որևէ խափանման միջոց չկիրառի, այսինքն անեն ինչ պիտի անի։ Ու ես համոզված եմ, որ այդ ամեն ինչը հաշվի առնելով, այս ամեն ինչը կանխատեսելով, այս վայրահաչությունները կանխատեսելով դատավորը չգնաց այն քայլի, որը իրականում, եթե այս ճնշումները չլինեին, ինքը համոզված եմ, որ պետք է այդ քայլի գնար, ընդհանրապես խափանման միջոց չկիրառեր։ Այսինքն, երբ որ դուք ասում եք սпасել էր, թե չէ, եկեք երկու տարբերակով նայենք, եթե նայում ենք նորմալ արդարադատությունը, չեմ ասում, որ մի փայլուն արդարադատություն, նորմալ արդարադատություն, եթե պետք է իրականանար, ուրեմն սпасելի չէր, բայց սпасելի չէր ուրիշ իմաստով։ Սпасելի չէր, որ որևէ խափանման միջոց պետք է իրարվի։ Սпасելի էր, որ պետք է ընդհանրապես բաց թողնել առանց որևէ խափանման միջոցի։ Եթե այստեղ հարցը այնպես է, որ ներկա այս այս անառողջ իրավիճակում սпасելի էր արդյոք, որ այսպիսի որոշում կկայացվի, ես հասկանում էի, որ միևնույն է, արդարադատությունը ծռվելու է ի վնաս մեզ։ Հարցը նա ինչ չափի է ծռվելու ի վնաս մեզ։ Հիմա այս դեպքում արդարադատությունը ծռվեց ի վնաս մեզ, հասավ ենք էտի, որտեղ որ դատարանը ասեց պիտի գրավ կիրառեմ, ու այդպիսի մեծ չափի գրավ։ Այսինքն այստեղ մենք գործ ունենք բավականին ծուռ արդարադատության հետ, ծուռ ի վնաս մեզ։ Այնուամենայնիվ, պարոն Ալումյան, դատարանը այդ ձեր նշած հանգամանքները հաշվի առնելով, այնուամենայնիվ որոշեց, որ ի վերջո թեկուս ծրված, բայց արդարադատություն իրականացնել, ինչպես դուք նշեցիք։ Մենք նաև այս վերջին երկու օրերի ընթացքում տեսանք, որ նաև մեկ այլ գործով, Գագիկ Ծառուկյանի գործով տեսանք, որ իշխանությունները, իշխանական թևի ներկայացուցիչները, բացի վարույթն իրականացնող մարմնի ներկայացրած է քրեական գործի մանրամասներից, ինչքան էլ փորձում էին այսպես հանրությանը հրամցնել, որ այո, գործը շատ կարևոր է, որ չգիտեմ, անպայման պետք է կալանավորվի, բայց մենք տեսանք, որ դատարանը կրկին այսպես ասած իշխանությունների ջրաղացին ջուր չլցրեց։ Սա որպես իրավաբան առհասարակ է, արդյոք որպես ներսի մարդ ինչ այսպես ասած նախադեպ եք տեսնում, այստեղ ինչ որ դատավորների, հնարավոր է, որ դատավորները ի վերջո հասկացել են, որ այնուամենայնիվ գալու է այն օրը, որ նրանք իրենց որոշումների, իրենց վճիռների համար ևս պատասխան են տալու։ Արդյոք հասել ենք այդ գագաթնակետին։ Ես կարծում եմ, որ չէ։ Ես կարծում եմ, որ եթե խոսքը պարոն Քոչարյանի գործը, կալանքի հարցը քննած դատավորի մասին է, Արսեն Նիկողոսյանի, ապա ես չէի ասի, որ այ արդեն հասել է նրա, որ Արսեն Նիկողոսյանը հասկանում է, որ մի օր պետք է պատասխան տա, դրա համար աշխատել է ինչ որ չափով, գոնե ասենք շատ ի վնաս մեզ օրենքը չխախտի։ Չէ, այստեղ խնդիրը իր անձնային ու մասնագիտական հատկանիշների մեջ է, ինքը իհարկե իր առաջին իսկ օրերից, երբ ինքը դատավոր է նշանակվել, ինքը սկսել է, ինքը երևի մի 4 տարի առաջ, միգուցե մի քիչ ավել, մի քիչ պակաս, ինքը նշանակվել է դատոր, առաջին իսկ օրերից ինքը շատ բարձր վարկանիշ է ունեցել, և այդպես էլ ինքը բարձր վարկանիշով շարունակում է պաշտոնավարել, ինքը շատ լավ դատավորներից մեկն է։ Եվ այդ ինչ եմ ասում, որ ոչ թե ինքը հասկացել է, որ այն խուսափելիորեն պատասխան կտա, եթե պարոն Քոչարյանին շարունակի պահել կալանքի տակ, ինքը այն դատավորներից է, որը եթե տեսնում է, որ այս անձը չպետի մնա կալանքի տակ, ես ենթադրում եմ, որ իմանալով իրան ու իր վարկանիշը ու իր մասին արձագանքները լսած լինելով, ես ենթադրում եմ, որ իրան ճնշելը բավականին դժվար է, ճնշել, որպեսզի ինքը կալանքի տակ շարունակի պահել մի մարդու, ով չպետք է պահվի կալանքի տակ։ Ուրիշ բան է, որ էլի կրկնեմ, որ հա, ինքը էլի իմ կարծիքով չարեց այն, ինչը եթե ճնշումներ չլինեին, ինքը կաներ, այսինքն ընդհանրապես առանց խափանման միջոցի
ազատ կարծակեր, ես կարծում եմ, որովհետև արդարադատությունը իրական դա կլիներ։ Լավ, ինչ վերաբերում է պարոն Ծառուկյանի դեպքին, ես այդ գործի մանրամասներից, ոչ միայն մանրամասներից, այլ անգամ ընդհանուր կոնտեքստից տեղյակ չեմ, որովհետև ուղղակի չեմ հետևել։ Կուզեի մտածել, որ այդտեղ նույնպես մենք գործ ունենք մի դատավորի հետ, որը ոչ թե մտածել է այսպես, որ այ անխուսափելիորեն կպատժվեմ, եթե իշխանությունների պատվերը կկատարեմ, արի ես անգամ պատվերը չկատարեմ, այլ ուղղակի ինքը իր խղճի առաջ չի ուզել սխալ գտնվել։ Ես այդ համենայն դեպս այնքանով ինչքանով մինչև հիմա գիտեմ դատավոր Պապոյանին, առաջին Նացիանի դատարանի դատավոր Ռոբերտ Պապոյանին, այդքանով ինձ մոտ այդպիսի տպավորություն է, որ ուղղակի ինքը հասկանալով հանդերձ ինչ ճնշումներ կարող են իր նկատմամբ լինել, շատ լավ պատկերացնելով արդեն, որովհետև այդ նախադեպերը մենք ունենք, այդքանով հանդերձ այնուամենայնիվ չուզել իր խղճի առաջ գնալ եւ կայացնել չհիմնավորված որոշում, այն էլ ինչ որոշում, անձին կալանքի տակ պահելու, գիտեք ինչ կա, եթե չհիմնավորված որոշում է կայացվում, օրինակ այսինչ փորձաքննությունը չնշանակել կամ չգիտեմ քրեական գործի ընթացքը այսինչ ձևով շարունակել կամ ես, սա այդքան մարդու խղճի վրա չի ծանրանում սովորաբար, ինչքան եթե խոսքը վերաբերում է չհիմնավորված ձևով անձին կալանավորելուն կամ չհիմնավորված ձևով անձին կալանքի տակ շարունակաբար պահելուն։ Այստեղ ես կարծում եմ, որ ուրեմն էլի ոչ թե վախն է իր մեջ խոսել, ենթադրում եմ, այլ ուղղակի որպես դատավոր և որպես մարդ էլ այդ իր ներքին արգելքները։ Պարոն Ալումյան, հայտնի է, որ օրերս նաև ստացվել է Վենետիկի խորհրդատվական կարծիքը 301-րդ հոդվածի հետ կապված, բնական է, որ այս օրերին գուցե ամբողջական ծանոթացած չլինեք, այնուամենայնիվ ինչքանով որ հասցրել եք ծանոթանալ, ինչ է ասում այդ մասին, խորհրդատվական կարծիքը ինչ է իր մեջ պարունակում։ Ես դեռ շուտ է, որ մեկնաբանեմ, ուրեմն դետալներով ծանոթ չեմ, ընդհանուր առմամբ որոշ քննարկումներ ունեցել ենք մեր թիմակիցների հետ, այսինքն փաստաբան թիմակիցների միջև քննարկումներ մի որոշ չափով ունեցել ենք, ընդհանուր առմամբ այդ կարծիքի ենք, դետալները երևի շուտով ավելի մանրամասն կարողանանք ներկայացնել, երբ որ արդեն մեր դիմաց դրված կլինի եւ բոլոր ամեն հարց արդեն քննարկած կլինենք մեր թիմով։ Այս պահին ուղղակի ասեմ, որ այն սպասելիքները, որոնք որ մենք ունեինք, համարի ամբողջությամբ արդարացվել են։ Պարոն Ալումյան, նաև մի հետ բողոքների հետ կապված այս պահին ինչ նորություններ ունեք, բավականին մեզ թվով բողոքներ են ներկայացվել մի հետ, ինչ ընթացքի մեջ են։ Նորմալ բնականոն ընթացքի մեջ են, մի մասը գրանցվել է որպես առանձին գանգատներ, մեծ մասը որպես առանձին գանգատներ, այնտեղ երկուսը թե երեքը միացվել են նախորդ գանգատներին, եւ ես կարծում եմ որ արձագանքները շուտով կլսենք նաեւ այդ մասով, այսպես այդ պետք չի շփոթել Եվրոպական դատարանի մեծ պալատի խորհրդատվական կարծիքի հետ, որը արդեն ստացվել է մեր սահմանադրական դատարանի դիմումի հիման վրա, որը նույնպես բավականին հաջող ձևակերպումներ է իր մեջ պարունակում եւ բավականին ամրապնդում է մեր տեսակետները, որոնք մինչեւ այդ մենք ներկայացնում էինք թե առաջին Նացիանի դատարան եւ թե սահմանադրական դատարան։ Պարոն Ալումյան, եւ վերջում կուզենայի որպես իրավաբան նաեւ ձեր տեսակետը այս ասֆալտին փռելու, պատերին ծեփելու ուժայինների այս վերջին գործողությունները որքանով եք իրավաչափ համարում որպես իրավաբան, առհասարակ այդ արտահայտությունները, որոնք շատ մոդայիկ են դարձել, որքանով են իրավական կատեգորիա։ Գիտեք, այս վերջինից չպիտի սկսել, պիտի սկսել առաջինից, երբ որ վարչապետը իր այն էյֆորիկ վիճակում, երբ որ արդեն ինքը այդ բոլոր ուժային լծակներում ուներ, որից էլ առաջացած էյֆորիայի ազդեցության տակ հրապարակում պահի տակ առաջացած ինչ-որ մի մտքից ելնելով սկսեց բղավել, որ հենց հիմա կարգադրում եմ, գնացեք,
պարկացրեք ասֆալտներին եւ այլը, ամեն ինչի հիմքը դրված է այդտեղ։ Այսինքն, գիտեք ոնց, ասֆալտին կարելի ոստիկանը Հայաստանի քաղաքացուն իրավունք ունի ասֆալտին պարկեցնել միայն շատ որոշակի դեպքերում։ Շատ որոշակի դեպքերում։ Օրինակ, եթե ասենք, այդ անձը տվյալ պահին վտանգ է ներկայացնում շրջապատի համար, ոստիկանի համար կամ ինքն իր համար։ Չէ՞։ Ու այդ պահին, եթե ուրիշ ոչ մի ելք չկա, ոստիկանը իհարկե պետք է զինաթափի, եթե նրա ձեռքը զենք կա, եթե շարունակում է դիմադրել, ապա թևերը օլորի, եթե էլի շարունակում է դիմադրել, ապա գետնին պարկեցնի, զուտ որպեսզի այդ պահին ձեռնաշղթաներ հագցնի։ Հասկանում եք, ինչ տեղի ունեցավ։ Վարչապետը ամբողջի առաջ ինքը էйֆորիայի մեջ ամբողջինել էйֆորիայի մեջ պահելու համար, իր ուժը ցուցադրելու համար, այսպես կարգադրեց հենց հիմա այդ օլիգարխների կամ այդ մեծահարուստների, ես նույնիսկ չեմ հիշում ոնց արտահայտվեց, թիկնազորներին հիմա գտնել եւ պարկեցնել ասֆալտին։ Համենք, այսինքն ինքը արեց մի բան, որը ուղղակիորեն արգելված է եվրոպական կոնվենցիայի 3-րդ հոդվածով։ Ինքը արեց դա, այդպեսի կոչ արեց, դրանից հետո ոստիկանությունը հետևելով վարչապետի ցուցումին գնաց ու սկսեց ասֆալտին պարկեցնել։ Ուղիղ իմաստով, հա, ոչ միայն ուղիղ իմաստով հասկացավ ու իրականացրեց, չէ, վարչապետը հենց դա էլ նկատի ուներ, վարչապետը հո պատկերավոր չէր ասում պարկեցրեք ասֆալտին։ Հենց վարչապետը ասեց գնացեք ու պարկեցրեք, նենց չէ, որ ինքը պատկերավոր է ասել, ոստիկանները լավ չեն հասկացել ու այդպես են կատարել։ Այդպես էլ ցուցումա տվել։ Ու տեսեք, ես ասեցի, ինչ դեպքերում կարելի է պարկեցնել ասֆալտին, չէ՞։ Հիմա գնացին ու պարկեցրեցին ասֆալտին, երբ որ այդ նախադրյալները չկային, այդ պահանջները չկային, այդ հիմքերը չկային պարկեցնելու, հետն էլ նկարեցին։ Այսինքն ակնհայտ երևում էր, որ խնդիրը ոչ թե նա է, որ այս մարդը այս պահին վտանգը ներկայացնում եւ ուրիշ ձև չկա այդ վտանգը կանխելու, քան պարկեցնել գետնին ու ձեռնաշղթաներ հագցնել, հետո կանգնեցնել եւ ուղեկցել, ասենք, ոստիկանության բաժին, այլ խնդիրը նա է, որ այս մարդուն նվաստացնել։ Ուղի խնդիրը դրա մեջ է։ Ու հլա հերիք չէ, այդպես արեցին։ Մի հատ էլ սկսեցին դա այդ ամեն ինչը նկարահանել ու հերոստացույցով ու համացանցերով տարածել։ Տեսեք ինչա, նախ որ վարչապետի կոչը կոնվենցիայի 3-րդ հոդվածի ուղղակի խախտում էր։ Երկրորդ հետ նկարել է եւս մեկ անգամ հաստատումը, որ նպատակը ոչ թե այս խնդիր, ինչ որ մի խնդիր լուծելն էր, այլ այս մարդկանց նվաստացնելը, հլա այդ որ նկարում են, հասկանում եք, նկարում են ու համացանցով տարածում են։ Բա այդ մարդը երեխաներ ունի, վաղ դպրոց են գնալու, բա մեկը ուղեղը չշարժեց, չհասկացավ այդքան բանը։ Եվ Այս անպատժելիությունը հանգեցրեց նրա, որ հիմա այդ ասֆալտին փռելը բան դարել է նորմա, դարել է նորմա։ Ու ես անպայման ուզում եմ մեր ոստիկաններին ասեմ, ես անպայման կուզեմ, որպեսի ոստիկանները այս հատվածը լսեն։ Ուրեմն ակնհայտ ապուրինի հրաման կատարելը առաջացնում է քրեական պատասխանատվություն։ Այսինքն այնպես չի, որ վաղ ոստիկաններից մեկնում է կով այդ միջոցառումներին մասնակցելը, կարող ասի, ես իմ անմիջական պետից, այն իր անմիջական պետն էլ ասի, ես էլ իմ անմիջական պետից, այն ամենավերևի պետն էլ ասի, ես էլ վարչապետից ցուցում էինք ստացել, որ պիտի պարկեցնենք ասֆալտին, դրա համար մենք մեղավոր չենք, մենք հրաման ենք կատարել։ Ակնհայտ ապուրինի հրաման կատարելը առաջացնում է քրեական պատասխանատվություն, իսկ անձի արժանապատվությունը նվաստացնել անմարդկային վերաբերմունք նրա նկատմամբ դրսևորելը, այդ շատ լուրջ անցագու, շատ լուրջ մեղադրանքներ են լինելու։ Պարոնայք ոստիկաններ, եթե օգտվեի վարչապետի լեքսիկոնից, պետք է ասի, խելքներդ գլուխները թավաքեք մի հատ ընդհանրապես, էլի չի կարելի այդպիսի բաներ անել։ Գուցե Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը տեղյակ չէ կոնվենցիաներից, տեղյակ չէ, որ իր այդ ցուցումները ոչ իրավաչափ են, անօրինական են, բայց չէ՞ որ ոստիկանությունը տեղյակ է։ Ինչու է կատարում վարչապետի հրամանը։ Չէ, ուրեմն այդպես չի կարող։ Չի կարող ներկայացնել։ Ուրեմն այդպես չի կարող լինել, որ վարչապետը ինչ որ մի բան անի, որովհետև տեղյակ չի կոնվենցիայից։
Եթե, այսինքն սենց է, էլի, ոչ թե անում են հետո են մտածում, այլ մտածում են հետո են անում։ Հիմա, եթե խնդիր կա, այս արածը կոնվենցիային արդյոք չի հակասում, ուրեմն սկզբից պետք է պարզել հակասումը թե չէ, հետո անել։ Բացի այդ, մենք գիտենք, որ վարչապետը բավականին երկար ժամանակ ինքը մեղադրյալ է եղել, հետո դատապարտյալ է եղել, այդ բոլոր այդ բաներով անցել է ու բավականին լավ փաստաբանական թիմ ունեցել, շատ խելացի փաստաբաններ են իրեն իրավաբանական օգնություն ցույց տվել, ընդհանուր մի հոգի չէ, երկու հոգի չէ, էլի, մեծ փաստաբանական թիմ է ունեցել, ու վարչապետը ընդհանրապես նույնիսկ եթե անգիր չգիտեր եվրոպական դատարանի վճիռները, որոնցով որ երևում է, որ սա եվրոպական կոնվենցիայի 3-րդ հոդվածի խախտում է, ապա գոնե շատ ակնհայտորեն ինքը չէր կարող չիմանալ, որ այդ տիրույթում կարող է խնդիր լինել։ Ուրեմն պիտի նախ եւ առաջ իմացող մարդկանցից ճշտեր, հետո որոշեր այդ քայլը անի, թե չէ։ Ամեն դեպքում հիմա մեկն էլ կասի, իսկ ես չգիտեի, որ ասենք մարդ ծեծելը օրենքից դուրս է, այդպես չի կարող լինել։ Նոր մարդ ծեծելը դա այդքան դատապարտելի արարք չի, ինչքան մարդու արժանապատվությունը նվաստացնելը, ընդ որում այդ աստիճանի կոպի ձևով եւ այդ աստիճանի հրապարակային պատասխան տվողներ լինելու են։ Ես ափսոսում եմ, շատ եմ ափսոսում, որ այդ ասֆալտին փռվածներից ոչ մեկը իր մեջ չգտավ այն բանը, ասենք այն շարժառիթը, որ գնա մինչև վերջ եւ դիմի մինչև եվրոպական դատարան, որտեղ ավելի քան համոզված եմ, որ այդ ցանկացած ասֆալտին փռելու դեպքով եվրոպական դատարանը վճիր կայացնելու էր ի վնաս Հայաստանի Հանրապետության եւ շատ մեծ ստուգանքներ սահմանելու։ Ես ափսոսում եմ, որ այդ ասֆալտին փռվածները ոչ ոք չգնաց իրավական ճանապարհով մինչև վերջ։ Ես չգիտեմ դա ինչով է պայմանավորված, բայց ես դա տեսնում եմ ու ափսոսում եմ, որովհետեւ եթե երկու տարի առ, տարի ու կես առաջ, եթե առաջին ասֆալտին փռվողները ընթացք տային, հիմա ասֆալտին նոր փռվողներ արդեն չէին լինի։ Իսկ այդ փռողներից շատերը հիմա արդեն ճաղերի այն կողմում կլինեին։ Շնորհակալ ենք շատ ձեզ հետաքրքիր զրույցի համար, իսկ մենք հիշեցնենք, մեր տաղավարում էր հայտնի փաստաբան Հայկ Անումյանը։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։